Սիրելի բարեկամներ, ողջունում եմ ձեզ։ Ես քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ, սա իմ հեղինակային հաղորդումն է Ստատուս Քվո։ Այսօր մենք հյուրընկալել ենք Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, Modus Vivendi վերլուծական կենտրոնի ղեկավար, դիվանագետ Արա Պապյանին։ Պարոն Պապյան, ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Մի այսպիսի հարց, մի քիչ սադրող երևի, ասում են, որ Նիկոլ Փաշինյանը բոլորիս հաղթեց։ Հաղթեց այն առումով, որ իր նարատիվները, իր ըստ էության ինքը ինչ ուզում է, այդպես էլ լինում է։ Պետք էր բոլորին, ենթադրենք, ձերբակալեցին, պետք էր եկեղեցին պառակտվում է, պետք էր, ուրեմն ընտրությունների ժամանակ ինքը կարողանում է ինչ-որ մոբիլիզացիաներ ապահովել։ Եվրոպացիներին պետք է ասել, որ մենք գնում ենք դեպի Եվրոպա, գնում ենք դեպի Եվրոպա, պետք է բացատրել բոլորին, որ մենք ժողովրդավարական ենք, մենք ժողովրդավարական ենք, եւ կարծեք հակառակն է դժվար լինում ասել, որ գիտեք, այդտեղ այդքան էլ մեղմ ասած այդպես չի։ Ինչու է այդպես։ Կամ համաձայն եք արդյոք, որ այդպես է։ Չէ, համաձայն չէ, որովհետև ցանկացած քաղաքական գործչի կամ քաղաքական ուժի հաղթել եւ չհաղթելը որոշվում է այն ծրագրային հիմնադրույթներով, որով ընտրության է եկել եւ թե ինչն է կարողացել իրականացնել, եւ ոչ թե ինչ որ տեղի է ունենում, ասել ես հենց այդպես էլ ուզում էի։ Չէ, եկեք հիշենք 21 թվականին ինչպիսի արտաքին քաղաքական եւ ներքաղաքական կարգախոսներ են եղել, նպատակներ են եղել։ Արտաքին քաղաքականության հարցով, օրինակ Արցախի հարցով, հիշում եք, Շուշի վերադարձի մասին էր խոսքը գնում, Հադրութի վերադարձի մասին էր խոսքը գնում, էլ չասենք այն մնացյալի կարգավիճակ եւ այլն։ Այդ իրականացվել է, չի իրականացվել, հակառակն է եղել։ Նույն ձևի կոռուպցիայի, կոռուպցիոների դեմ պայքարի եւ այլն։ Ցույց տվեք ինձ մի անձ, որի նկատմամբ դատական որոշումը ուժի մեջ է մտել։ Ոչ թե որ գործ են հարուցվել, բացառությամբ մի հոգի, ես ինչքան հիշում եմ, կա, այն էլ ամենաերևի, այսպես ասած, ոչ առանձնապես բաներից էր, մեղավորներից էր, բայց այն ժողովրդում ինչ որ խոստացել է, չի եղել։ Նույն ձևի կենսամակարդակի հարցը, նայեք, նայեք գնաճ ինչքան է, այստեղ էլ խորամանկություն արվում, վերցնում է մեծ անվանացանկ եւ բնականաբար մեծ անվանացանկի վրա թանկացումը փոքր է երևում, բայց երբ որ վերցնում ես հիմնական ապրանքներն, հացն է, կրկնակի թանկացել է համարյա։ Այո, այս ամբողջ, հետեւաբար ոչ։ Հիմա, այո, իրեն հաջողվում է սպասարկելով արտաքին տարբեր շահեր կենտրոնների ստանալ նրանց բարեհաճությունը։ Մենք այստեղ ասել ենք, որ օրինակ եթե նախկին իշխանությունները նման վարմունք ցուցաբերեին, հաստատ շատ ավելի խիստ կդատապարտեն եւ տեղին կլներ այդ դատապարտումը։ Հիմա քանի որ ինքը ցույց է տալիս եւ ցույց է տալիս, ոչ թե իրականում անում է, իբր գնում է արևմուտք, իբր այլ օրակարգ ունի, բայց իրականության մեջ իր բոլոր քայլերը վարկաբեկիչ են արևմուտքի համար, որովհետեւ ժողովուրդը երբ որ նայում, ասում է, սա է արևմուտքը։ Այսինքն, նայեք, հնարավորություն չի տրվում արևմուտքի հետ խորացնելու, ընդլայնելու լուրջ հարաբերություններ, որի հետևանքով բնականաբար արևմուտքը չի կարողանում դրսևորվել անվտանգության հարցերի, նույն Արցախի հարցը եւ այլը, հետո ժողովրդի մեջ հիասթափություն առաջացնում։ Ոչ, խնդիր հետեւյալն է, որ այդ նպատակները ինչին որ հասնում է ինքը, դա անձնապես իր եւ իր փոքր խմբի, ասենք, կուսակցության, կամ անգամ դա կուսակցություն էլ չէ, որտեվ ներքին որևէ քննարկում չկա, դա ինչ որ միապետական կառույց է, որտեղ ինքը ոնց ուզում է, այդպես էլ որոշում է։ Այդ առումով ինքը չակերտավոր հաջող է, բայց այդ հաջող լինելը շատ ծանր է նստում հայ ժողովրդի վրա։ Դա իրականում, այո, ուղղակի ես քանի որ սիրում եմ միշտ իրենց անուններով կոչել, տեսնում եմ, որ արևմուտքում կա հիացմունք իր հանդեպ։ Սա մենք չենք կարող ձև անել, որ այդպես դա թվում է։ Դա այդպես է։ Այլ հարց է, թե ինչու դե ձև են անում, չեմ կարծում, որ ինչու պետք է ձև անեն։ Վերջերս միջոցառում էր կազմակերպված, ինքը ելույթ ունեցավ, մոտապես ժամուկես խոսեց, անհասկանալի շատ բաներ, բայց դուք տեսնեք, երբ որ արդեն կուլուարներում, այսպես ասած, քննարկումներ են, արևմտյան տարբեր հիացմունք, խոսում էր խաղաղությունից, նրանք հիացած են, ընդ որում համարում է, որ ինքը չգնահատված է եւ հայ ժողովուրդը, նրանք ովքեր դեմ են, նրանք հաստատ Մոսկվայի կողմից անպայմանորեն վարձատրվում են, դրա համար են դեմ, չի կարող պատահի այս հրաշք մարդուն դեմ լինել։ Բայց փաստացի դրա համար եմ ասում, գուցե նաև արևմուտքին կարողացավ հաղթել, այսպես ասած։ Նայեք, այսպես կոչված այդ խաղաղությունը, ինչ եմ ասում այսպես կոչված, որ ցավոք սրտի հաստատ դա չի տանում խաղաղության, այո, ժամանակավորապես մինչև ընտրությունները մի փոքր էլ անց դա կլինի։ Մյուս կողմից, եթե թշնամիդ քեզանից բաներ ա ուզում, դու առանց դիմադրելու տալիս ես, ստացվում է, որ պատերազմ չի լինում։ Դա շատ նման է այն հայտնի խոսքին, ասում է, երբ որ ձեզ բռնաբարում են, մի դիմադրեք, հաճույք ստացեք։ Ինքը նույնն անում քաղաքական հարցում։ Բնականաբար, ինչի լինի պատերազմ, երբ որ Ալիևը առանց կրակոցի ստանում ամեն ինչ ուզում, ավելին է ստանում։ Հիմա մենք տեսնում ենք հարաճուն այդ պահանջները կա։ Նայեք, Արևմուտքը բնականաբար խնդիրներ ունի, աշխարհաքաղաքական իր խնդիրները։ Դա Ռուսաստանի թուլացումն է Հարավային Կովկասում։ Եվ ըստ էության այսպես կոչված այս օրակարգը որ անում է, ես կասեի ուժեղացում է Հարավային Կովկասում։ Հիմա այս օրակարգը որ ինքը անում է, առերես կարողանում է, ոնց որ ասած, ծախել Արևմուտքի վրա։ Ես ինքս Գերմանիայից եմ գալիս, մի շաբաթ առաջ հանդիպում եմ ունեցել տարբեր փորձագետների հետ, Բունդեսթագի հենց այն մարդկանց, ովքեր մարդու իրավունքների եւ արտաքին քաղաքական հարցերով են զբաղվում, երբ որ ես իրանց ասեցի երեք քայլ ասեք, որ ինքը արել է դեպի արևմուտք եւ այլն, ասեցին դե Զվարթնոցից ռուս սահմանապահներին հանել։ Ասի լավ, այդ համարենք մեկ, թեև իրականության մեջ ոչ մի տարբերություն չկա, որտեղ Իրանի սահմանից այդ եւ լռվեցին, որևէ այլ քայլ իրանք էլ չեն կարողանում հիշել։ Հետո ընդունեցին, ասում դե կարող են ասել Հռոմի ստատուտը, կարող են ասել ՀԱՊԿ-ում սառեցումը։ Ներեք, եթե Հռոմի ստատուտը չի գործում Հայաստանում, չէ, նույն Հռոմի ստատուտով, այսինքն, ասում Պուտինի նկատմամբ եւ այլոց նկատմամբ կա հայցեր, գոնե հայցի մակարդակով եւ այլն, բայց ինքը ջերմ հարաբերություններ է պահում, չէ։ Այդ նշանակում է ստատուտը ձևական է։ Գիտեք ինչպես են մեկնաբանում։ Ես ուղղակի ուզում եմ այսօր այսպես մի քիչ ավելի պարզ խոսենք։ Ես գիտեմ, ինքը շփվում եմ, գիտեմ այդ շատ բաներ։ Հա, ես ուղղակի ուզում եմ որպեսզի հեռուստադիտողներն էլ դա ասին։ Մենք հաճախ ընդհանրապես, երբ որ ես ստատուս քոն մտածում եմ, ես հաղորդում, միշտ իմ միտքը դա էր, որ մենք ինչպես խոսում ենք մեր մեջ փորձագետներով, դա փորձենք իհարկե որոշակի կանոններ պահելով ներկայացնենք հանրությանը, առանց այդպես պաճուճավորության եւ այլն։ Հիմա տեսեք, ես ուզում եմ դա պահելով ասել, որ Արևմուտքի շատ ու շատ մարդիկ մեզ ասում են, այո, մենք տեսնում ենք, որ նա հանդիպում է Պուտինի հետ։ Իհարկե դա այդքան լավ չի, բայց դե դուք տարբերակ չունեք, դուք տնտեսապես կարևոր գործընկեր եք ձեր, դուք չեք կարող չգնալ, դա համար նորմալ է, բայց ժամանակի ընթացքում իհարկե դա կնվազի։ Սա իրենց մոտ այդ ժամանակի ընթացքում դու ամեն ինչը մի օրում չի լինում, սա կարծեք իրենց համար բացատրություն է եւ արդարացում է ամեն ինչի, ամեն ինչին ժամանակ է պետք։ Դուք ինչպես եք մտածում։ Նայեք, մարդիկ, բոլոր մարդիկ ուզում են իրենց աշխատանքում արդյունք ցույց տալ։ Հիմա լինեն դեսպանատները, լինեն փորձագետները, բան, այդ պատմությունները, որ իրանք խոսում են, դա իրենց աշխատանքի արդյունքն է իբր։ Իրենք ցույց են տալիս, որ աշխարհ, եթե օրինակ համար ասեն, որ օրինակ նույն տնտեսական հարաբերությունները առաջ Եվրոմիության հետ շատ ավելի էին, քան այսօր, եւ ընդհակառակը Ռուսաստան խորացել է, թվերը ասեն, իրենց համար լավ չի։ Իրենց այդ բոլոր հիմնադրույթները կփլվեն, որովհետեւ խարսխված չեն փաստերի վրա։ Դրա համար կա անձնական շահագրգռություն այդ ամեն ինչից բացի։ Մյուս կողմից իրենք չեն խորանում, եկեք նայենք իրականության։ Ես որ այն փորձագետի հետ էի խոսում, որը լուրջ հանձնախմբի, այսպես ասած, ներկայացնում է տարբեր բաներ, ասում է, դե գիտեք ինչ կասում է, ես միաժամանակ զբաղվում եմ Մոլդովա, Ուկրաինա, Հայաստան, Վրաստան, եւ իմ ժամանակի 80%-ը դա Ուկրաինայի վրա։ Հայաստանից էլ ասում է, թե շաբաթը մի լուր լսեմ, չլսեմ, էտա իրենց մակարդակը, պետք է ընդունենք, Հայաստանը չունի իր այդ կենսական կարևորությունը նույն Եվրոպայի համար։ Հիմա ռեսուրսները Նիկոլ Փաշինյանի որպես պաշտոնյա, որպես բյուջեն տնօրինող շատ ավելի մեծ է։ Եթե մարդը, ասենք, Միացյալ Նահանգներում բյուջե վարձել է եւ տարեկան 600,000 դոլար փող է վճարում լոբիստական ընկերության, կարծեմ Մերկուրի էր Ինչի համար չգիտենք էլ։ Սեփական հենց այդ ինչի համարն է, որ դա երևա, որ ինքը լավ լույսի տակ երևա, որ ամեն ինչ լավ է, թեև օրինակ Միացյալ Նահանգներում իր նկատմամբ վերաբերմունքը մի փոքր ավելի, այսպես ասած, ավելի խիստ է, որովհետև հատկապես եկեղեցու դեմ էս ոտնձգությունները լավ չի ընկալվում եւ դրա համար էլ ինքը ուրիշ քայլեր անում, էլի մեր բյուջե, մեր հաշվին տարբեր միջոցառումներ է կազմակերպում այդ ամբողջը ցույց տալու համար։ Աղոթք, նախաճաշ, այդ breakfast։ Դե հենց դա է, այսինքն որը խաթարում է աղոթքի նախաճաշի այն սկզբունքը, որ կրոնական գործիչներն են նախաճաշը կազմակերպում եւ հրավիրում աշխարհիկներին, մեզ մոտ շրջել է գլխի վայրը, ստացվում է, որ պետական պաշտոնյան որ ինչ որ բան է կազմակերպում եւ հրավիրում է կրոնավորներին, որը լրիվ այլ բան է եւ ակնհայտ է, որ սա արվում է անձնական նպատակների համար։ Պետք է ընդունել, այո, ինքը ի տարբերություն բոլոր նախորդ իշխանությունների, Նիկոլ Փաշինյան նկատեմ, շատ ավելի լավ է աշխատում ժողովրդի հետ, շատ ավելի լավ է աշխատում, լավը իհարկե իր համար, չհակերտ արևմուտք հետ, որտեվ ինքը բոլորին ասում է եւ տալիս է այն, ինչ նրանք են ակնկալում։ Հենց դա կոչվում է ամբոխավարություն։ Տեսեք, հիմա ինքը խոսում է թոշակների բարձրացման մասին եւ հաստատ ժողովրդին այդ թեման ուտացնելու է եւ բան, բայց երբ որ համեմատելու լինենք, այսինքն գնաճը, գնաճը շատ մեծ է։ Ես նայեք, ես նույն հացը լավ հիշում եմ, 18 թվականին կոնկրետ այդ 250 դրամ էր, հիմա 370 դրամ է, նույն հացը, մի քիչ էլ փոքրացել է, գումարած մի 50 դրամ էլ այդ ցելոֆանի տոպրակի գինն է, որ նաղդեցին ժողովրդի վրա, այսինքն եւ իր պատճառով։ Գիտեք, բայց նույն արևմուտքի ներկայացուցիչը կասի, դե այնպես չի, որ մեր մոտ գնաճ չկա, մենք ժողովրդավարական երկիր ենք, բայց մեզ մոտ տրանսպորտները թանկանում, սա էլ է թանկանում։ Մենք ինչ ունենք տենց փաստարկ, փաստ, որ կարողանանք այսպես դնել սեղանին եւ ասել, ահավասիկ տեսեք, եւ այդտեղ շահարկում չլինի, որ դե գիտեք, այսպես կա, այնպես կա։ Հստակ մենք ունենք այդպես։ Նախ ասեմ, որ այո, գնաճ ամենուր կա, բայց կա աշխատավարձի համապատասխան բարձրացում։ Մեզ մոտ չկա համապատասխան բարձրացում։ Մեզ մոտ ի՞նչ է տեղի ունենում։ Մեզ մոտ հասարակության որոշ խավերի աշխատավարձները բարձրացնում է, այդ թվում օրինակ այսպես կոչված իրավապահ համակարգ, ոստիկանություն, իր կողմնակիցներ տարբեր, ասենք միլիոն, միլիոն ու կես, երկու, երկուսու կես միլիոն աշխատավարձ են ստանում, հետո դա միջինացվում է բոլորի վրա, ստացվում է, որ բարձրացել է։ Այնինչ եւ ինդեքսավորումը, որ պիտի տեղի ունենա, պիտի ունենա գնաճին համապատասխան բոլորի աշխատավարձն, սա չէ։ Հիմա, այսինքն, ինչ ունենք ասելու, նա է, որ Հայաստանը այսօր, այսպես նայենք, ավելի անվտանգ է Հայաստանում ապրելը, թե նախկինում։ Ինքը ուզում է ներկայացնի, այո, իմ կարծիքով ոչ։ Եվ այդ բոլոր, ինչ ասեմ, սահմանային այս ժամանակավոր հրադադարը, կրկնում եմ, սա պայմանավորված է Ալիևի բարի կամքով կապված ընտրությունների հետ։ Ընտրություններից հետո լրիվ իրավիճակ է փոխվելու։ Մյուս կողմից հիմա նույն դեպի արևմուտք, ասենք, գործընթացը, որ պիտի լիներ, այդ ռազմական համագործակցությունը բավականին թույլ է, իրականության մեջ չկա, բայց ամեն մի փոքր հարցը ինքը կարողանում է, միգուցե իր մասնագիտությունից է, որ լրագրող է եղել եւ կարողանում է, ասենք, տիրապետում է, թե ոնց խոսքի միջոցով ոնց այդ գաղափարները տարածի, այսինքն ինչ որ 1000 տոննա օրինակ պայմանական ասած ցորենի, որտեղ դա ֆուրաժային ցորեն էր եւ ըստ որոշ աղբյուրների վարակված, այդ 1000 տոննան մի օրվա, գիտեք, չէ, Հայաստանի ընդամենը մի օրվա բանն է։ Դե իհարկե այստեղ եկեք հանուն արդարության ասենք, խնդիրը այդտեղ ինչի թե ինչ է եկել, այստեղ խնդիրն այն է, որ մենք արդյոք այնքան ենք ուրեմն հարաբերությունների մեջ փոփոխություն մտցրել, որ Ադրբեջանի միջոցով գալիս է եւ թերևս շարունակելու է գալ, թե ոչ, սա մեկ անգամ է, թե ոչ, եւ երկրորդ արդյոք սա սկիզբը չի, ինչպես որ ադրբեջանցիները միշտ փորձել են անել, մեզ դնել տնտեսական կախվածության մեջ իրենցից, եւ Ռուսաստանից եւ իրենցից, այսինքն մենք հիմա կրկնակի ենք սկսում կախվածություն ունենալ, թերևս կարող է եւ գազը գա Ադրբեջանից արդեն ըստ իրենց պայմանավորվածությունը։ Ավելի շատ ես կուզեմ որ այդպես տեսնենք, քան թե ենթադրենք դա ֆուրաժային է, լավն է, լավը չի, դա մի փոքր։ Եկեք այդպես տեսնենք։ Ադրբեջանից Հայաստան ցորեն չի մտել։ Ադրբեջանից գնացել է Վրաստան, Վրաստանից եկել է Հայաստան։ Ռուսական էլի, ռուսական։ Ռուսական, հիմա թե ղազախական էական չի։ Գնացել է Վրաստան, Վրաստանից եկել է։ Միշտ այդպես եկել։ Չէ, Վրաստանով է եկել, բայց ոչ Ադրբեջանի մեջ։ Ով ասեց։ Ադրբեջանից Վրաստան գիտեք ինչքան ապրանք էր գալիս, հետո վերաձևակերպվում էր եւ ռեէքսպորտ էր անում Հայաստան։ Բա 300 միլիոն դոլարի որ Թուրքիայից օրինակ ապրանք է գալի Հայաստան, ո՞նց է գալիս։ Մի րոպե, բայց Ադրբեջանից չի գալիս։ Չէ, դա ասում Ադրբեջանից էլ է գալիս։ Ադրբեջանից Վրաստան տասնյակ հարյուրավոր միլիոն դոլարների ապրանք է գալիս տարբեր տեղերից։ Գնացքով գալիս է Վրաստան։ Չէ, նկատի ունեք, բայց ինքը կարող է այնտեղից առնել բերեն Հայաստան։ Թղթաբանության մեջ է։ Նախկինում թղթաբանությունը, ոնց որ ասած, վերջակետը Թիֆլիս կամ ինչ որ մի կետ ա եղել, մի կազմակերպություն ընդունել է, վերաձևակերպել է, ռեէքսպորտ արել Հայաստան։ Հիմա այդ պահը մեջտեղից դուրս է եկել։ Այսինքն, երբ որ Ղազախստանից պայմանական ասած ցորենը սկսել է շարժվել, իմացել են, որ գալիս է Հայաստան եւ բայց դա մի փոքր ուրիշ ամեն դեպքում։ Եկեք ընդունենք, որ նույն իրենց հասարակությունն էլ է քննարկում, արդյոք իրենք ասում են մենք պիտի թույլ տանք, որ մեր տարածքով հայերի համար ինչ-որ մի բան գա, կարող է իրանք մինչև էդ էլ չեն իմացել, որ գալիս է, բայց հիմա մի փոքր կարծեք ուրիշ է, դրա համար սա էլ է կարողանում ինքը վաճառել։ Դե կարողանում է, բայց օրինակ Հայաստանի անվտանգության տեսակետից, պարենային անվտանգությունը, անգամ վերցնենք ցորենի անվտանգությունը, հիմա է որ գալիս է Ադրբեջանի վրայով ավելի ապահով, թե մինչև 2020-ը։ Արցախից մենք գնում էինք ցորեն շատ ավելի շատ, քան հիմա, ասենք, հիմա ներմուծելու ենք։ Այդ նշանակում է եւ ցորեն, եւ միրգ, եւ բանջարեղեն, եւ ջուր, ամեն ինչ է։ Այդ նշանակում է, որ մեր պարենային անվտանգությունը ավելի ցածր մակարդակի վրա է։ Եվ ամենավատ բաներից մեկը այն է, որ այն ինչ որ տեղի է ունենում, դա փաստաթղթավորված չի։ Օրինակ, եթե վաղը փակեն այդ նույն ճանապարհը, գոնե ինչ որ մի հատ թուղթ ունենանք ստորագրած հետները, որ պիտի տարանցիկ անցնեին, որ ինչ որ բողոքենք, թափարենք, ասենք, տեսեք, ոտնահարում, այն ինչ է տեղի ունենում։ Ալիևի բարի կամքով ինքն այդպես ներկայացնում, այսինքն ինչ որ մի ապրանք եկել է, վաղն էլ նույն բարի կամքը կդառնա չար կամք, կամ մեզ կմեղադրեն ինչ որ մի բանի մեջ, օրինակ սահմանակետի վրա բախում կանեն եւ կփակեն։ Սա է հարցը։ Պարոն Պապյան, Փաշինյանը մի քանի օր առաջ այդպես ոգևորության մեջ ասեց, բա այդ գումարները ինչի համար ենք պարտքով վերցրել։ Ուզում եք ասեմ, զենք ենք առել։ Ես սա շատ մեծ արձագանք ստացավ Ադրբեջանում։ Այո։ Հիմա հարց առաջամ, նախ արդյոք իսկապես այդքան գումար ինչի մասին խոսում է զենքի վրա, երկրորդը սա էլ հենց այդ նույն ձեր ասած այդ չար կամքի հենց դրվագը չի, որ Ադրբեջանը ասում է, դուք զինվում եք, ուրեմն դուք պատրաստվում եք պատերազմի, բայց իրական մենք արդյոք իսկապես պատրաստվում ենք պատերազմի։ Նայեք, զենքի առևտուրը դա սովորական առևտուր չի, այսինքն միջազգային կառույցները դա վերահսկում են, եւ մենք էլ պարտավոր ենք պաշտոնապես տեղյակ պահենք Վենայում, գիտեք, համապատասխան ինստիտուտ կառույց կա, որին ասում ենք։ Երբ որ մենք նայում ենք այդ թվերին, մեկը Շվեդիայի պատերազմի եւ խաղաղության ինստիտուտն է, որը ամենալուրջն է այդ հարցով, այդտեղ հստակ թվեր կան, թե Հայաստանը յուրաքանչյուր տարի ինչքան գումարի զենք է առել, անգամ զինատեսակները եւ այլն։ Հայաստանը ընդհանրապես իմ ախր այդ թվերը բանա, կարճ ասած Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք եւ բոլոր զենքերի միասին կարծեմ 3.5 միլիարդ դոլար աղես 7 տարվա մեջ գնումները։ Բոլոր այն որ Ռուսաստանին փող են փոխանցել, չի եկել, բան եւ այլն եւ այլն։ Այդքան է եղել։ Չէ, կներեք, սխալ ասացի, ռազմական ծախսերն այսինքն, ձե որտեղ հիմա 1.7 է դառնում, որից 1.7-ից հանում ենք աշխատավարձը, մնում է գնումների թիվը շատ ցածր է։ Կարճ ասած, այդ 3.5 միլիարդ հաստատ չկա այդ։ Չէ, այդքան չկա, ես չէ, 3.5 միլիարդը դա ընդհանրապես ռազմական ծախսերն էր, որովհետև սկսեց 400 քանի միլիոնով, հետո աստիճանակով բարձրացավ, այս տարի համեմատաբար շատ է։ Հենց սա է բանը, որ խոսում են, իրական դուք ճիշտ եք, այսինքն բյուջեն ռազմական բավականին հասկանալի է, համեստ է, բայց խոսում են ինչ-որ մեծ թվերի մասին, որը իհարկե չեմ ուզում մենք դրա մասին շատ բաց խոսենք։ Դե հենց այդ է հարցը, բայց հարցեր են առաջանում։ Չէ, հարցեր են առաջանում, նայ, այդ ոնց են առել այդ զենքը, եթե որևէ միջազգային կառույցի պաշտոնական ցուցակների մեջ դա չկա։ Ֆրանսիացիները զեկույց հրապարակեցին մի քանի օր առաջ, որտեղ իրենք նշել էին այդ Ցեզար բաները, հրետանին, բայց էլի հարց է, որտեղից է, երբ է, եւ 200 մոտապես 40 միլիոնի կարգի իբր հայկական կողմը վճարել է, թե մի 5 տարվա կտրվածքով, թե 10 տարվա կտրվածքով։ Լավ, հիմա 240 միլիոն, ինչ որ 150 միլիոն բան, բայց 8 միլիարդը ուրիշ է։ Այդ խոսքը ես ինքս լսել եմ, ինքը այնպես է ներկայացնում, որ այդ 8 միլիարդ, ասում ինչ ենք արել, զենք ենք առել, 8 միլիարդ ինչ որ զենք ենք առել։ Ոչ, այդ թվերը հանգիստ կարելի է ստուգել, բայց խնդիրը որն է, մեր իշխանությունների համար նման հայտարարությունները միշտ նպատակ ունեն ժողովրդին խաբել եւ Ձեր ասածը այդտեղ ճիշտ է։ Երբ որ դու 8 միլիարդի զենքի մասին ես խոսում գնված, որ իրականության չի համապատասխանում, դու հնարավորություն ես տալիս քո թշնամուն 8-ի փոխարեն ինքը 18 առնելու եւ չես կարող մեղադրել, որ ինքը զինվում է, գումարած նրան նաև քեզ մեղադրի, որ դու պատրաստվում ես հերթական ինչ որ պատերազմի ռևանշի, այսպես ասած։ Հա, եւ ստացվում է, որ քո այս հայտարարությունները, որ ասում եմ, սպասարկում է արտաքին օրակարգ։ Նայեք, հեռու չգնանք։ Նաև հայտարարությունը, որ հայ առաքելական եկեղեցին կամ եկեղեցի մի զգալի մասը KGB-ի գործակալ են։ Ահա, ինչ որ բաներ։ Բնականաբար ինչ որ մարդիկ կան։ Կան բոլոր կառույցներով, չէր կարող պատահել սովետական միության ժամանակ մի կառույց լինել, որը հատկապես որ դրսից շփма չլիներ։ Բայց նման հայտարարությունը վարչապետի կողմից հարվածի տակ է դնում մեր տասնյակ եւ տասնյակ թեմերը եւ հարյուրավոր հոգեվորականների։ Դրսում նաև։ Հենց դրսում, առաջին հերթին դրսում, որովհետեւ սա հնարավորություն է տալիս մեղադրելու հայ եկեղեցուն եւ սահմանափակելու նրա բոլոր հնարավորությունները։ Բայց անհիմը, ախր ոչ մի հիմնավորում չեն բերում, ուղղակի ասում են, սենց ոնց կարա այդքան անպատասխանատու հայտարարություններ։ Լուստրացիա անեն։ Բա դրա համար անդադ խոսել ենք լուստրացիա։ Լուստրացիա ամբողջ իմաստը հենց դա է։ Եվ իմաստը լուստրացիայի այն չի, որ այսպես դնես անպայման, ասում ես վրեժ լուծես, պատժես, ոչ, այդ չի։ Լուստրացիայի իմաստը նա է, որ հակառակորդից զրկում ես տվյալ անձին շանտաժ անելու հնարավորությունը։ Իսկ երբ որ դու բացահայտում ես դա, ասում ես արդեն ես եմ զբաղվում իրենով։ Հա, արդեն նա չի կարող մոտենալ այդ մարդուն, ասի գիտես, ես վարկաբեկիչ ինչ որ բան ունեմ քո վրա, կբացահայտեմ եւ դու ինձ համար պարտավոր ես աշխատել, ինչ որ տվյալներ տալ։ Հիմա այդ վարկաբեկման զենքը պիտի վերցնես։ Այնինչ ստացվում է, որ դու հնարավորություն ես տալիս քո թշնամիներին քո դեմ օգտագործելու։ Ցավալի իրողություն է, բայց սա առաջի դեպքը չի եւ վերջինն էլ չի։ Ինչ եք կարծում, արդյոք արևմուտքը կփոխի իր վերաբերմունքը ի վերջո։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը խաղարկում է եւ տարիներ ի վեր խաղարկում է, բա եթե ես չէ, ապա գալու են Ռուսաստանի մարդիկ եւ այլն։ Եւ եթե նախորդ երկու ընտրությունների ժամանակ ինքը հիմնականում առաջ էր բերում Քոչարյանի հնարավորությունները, հիմա շեշտադրումը փոխվել է, Սամվել Կարապետյանի վրա է, այսինքն դրված, բա եթե ես չլինեմ, Սամվել Կարապետյանը կգա, Սամվել Կարապետյանն էլ դեռ ռուսների մարդն է եւ այլն եւ այլն։ Այդ բանն է խաղարկում։ Եւ ցավոք սրտի որոշակի այդ ազդեցություն կա, բայց ես կարծում եմ, որ հնարավորությունները Նիկոլ Փաշինյանի ավելի քիչ են, որտեվ նախորդներին ինքը նաև հնարավորություններ մեղադրելու, ասենք կաշառակերության մեջ, հնարավորություններ ինչ որ բաների մեջ մեղադրելու եւ այլն։ Հիմա Սամվել Կարապետյանն ինքը այդքան շատ չի կարող մեղադրել, որովհետեւ ըստ էության, բացի ասելու որ նա ռուսների մարդն է, ասենք կաշառք վերցնելու մեջ չի կարող մեղադրի, որովհետև այդ մարդը ոչ պետական պաշտոն ա ունեցել, ոչ էլ կարող էր։ Բայց դրա համար հիմա մենք տեսնում ենք հեցի, հես այս ամբողջ, ես կասեի չարաբաստիկ գզվռտոցը, որովհետև մենք չգիտենք սա ինչով կարող է ավարտվի։ Սա կարող է իսկապես այդ համակարգը փլուզել, եւ մենք էլի գնանք հովարային անջատումների եւ հազար մի բան, այդքան հեշտ չի։ Այդ գումարները առ այսօր, ես ինչքան հասկանում եմ, անգամ աշխատավարձները դեռևս առ այսօր տրվում է Տաշիր ընկերության կողմից, որտեղ այո, կառավարում են ուրիշները, բայց փող տվողը դեռ նրանք են։ Եվ այս ամբողջը տնտեսության վրա շատ վատ է անդրադառնալու, որովհետև նաև ներդրումային առումով, այսինքն ներդրումային առումով, որտեղ ամեն մի ներդրող վստահություն պիտի ունենա, որ իր ներդրումները ապահովված են։ Հարցը այն չի, որ պիտի տնտեսական, այսինքն հանցագործությունները չպատժվեն, իհարկե պիտի պատժվեն, բայց դրա համար պիտի լինի բաց դատարան, այսինքն արդար դատարան, քննարկում, փաստեր եւ ոչ թե, ասենք, մերկապարանոց միայն մեղադրանքներ։ Բոլոր երկրներում էլ հանցագործությունները պատժվում են, բայց հիմնավոր դա պիտի լինի։ Պարոն Պապյան, այդ վերջին հարցս, ինչ այդ դեպքում ինչպես արևմուտքին հետ շփվել եւ ինչպես իրենց ի վերջո ինչ լեզվով խոսել, որպեսզի իրենք հասկանան ճշմարտություն, իրականությունը։ Ես միշտ մեջբերում եմ անում Աստվածաշնչից, որն ասում է, որ ծառը պտուղից է իմացվում։ քաղաքական ուժը արդյունքից է իմացվում։ Ես հարց եմ տալիս, այդ խոսակցությունները, սիրուն համաժողովները, հիշում եք, մի ժամանակ ասում էր ժողովրդավարության բաստիոն, բան հիմա են ասում։ Հա, չէ, խոսքերը դրեք մի կողմ։ Փաստերով, այսինքն պտուղով, ծառը պտուղով, քաղաքական գործիչը գործով։ Մի հատ հասկանանք, էլի, այսպես բան արեք, գիծ քաշեք, ոնց որ ասած, էջը կիսեք, գրեք, թե ըստ էության ինչ նպատակներ դուք ունեք եւ տեսեք, այս մարդը այդ նպատակները, որ օրինակ համար արևմուտքի հետ հարաբերությունները սերտացնել, տնտեսական, ամեն ինչի հիմքի վերջո տնտեսական հարաբերություններն է, շատացել է թե չէ։ Այս որ ինքը իրականացնում այս քաղաքականությունը, սա ինչի է բերելու։ Սա բերել է Ռուսաստանի ազդեցության ուժեղացման։ Եվ հիմա ակնհայտ է, հատկապես այս վերջի կես տարին, որ Ռուսաստանը գնալով ավելի ուժեղանում է։ Եվ եթե Ռուսաստանի մի քիչ թևերն ազատվեն բանում, ձեռքերն ազատվեն Ուկրաինայում, այդ դեպքում շատ ավելի է լինելու եւ վաղը էլի նույն արևմուտքը գլխին է տալու, ասելու է մենք պահը կորցրեցինք եւ այլն։ Բայց ցավալին գիտեք որն է, արևմուտքի ոնց որ ասած իր դառը թոյրանք լացեն։ Ցավը նա է, որ հայ ժողովուրդն է կորցնելու այդ հնարավորությունը եւ հաջորդ նման հնարավորություն երբ կլինի, իսկապես մեծ հարցականի տակ կլինի, որովհետեւ մի անգամ 1920 թվականին այդ հնարավորությունը մեզ համար փակվեց, արևմտյան եվրոպական քաղաքակրթության մասն, որի մաս ենք մենք կազմել հարյուրամյակներ եւ այլն, եւ նման հնարավորություն 90-ականներին եղավ նման հնարավորություն։ Այո, 90-ական սկզբին, հետո էլի փակվեց, որովհետեւ Ռուսաստանի ազդեցությունը շատ ուժեղացավ, մի պահ, այսպես հույս բացվեց հենց 18-ին այսպես կոչված այդ նույն հեղափոխության, որովհետեւ օրինակ իմ մտքով չէր անցնի, որ մարդ կարող է նման բաներ խոստանա, անի լրիվ հակառակը, որովհետեւ իմ պատկերացման քաղաքական գործիչը այդպես է, որ այո, իրավիճակ կարա փոխվի, խոստացել ես, իրավիճակա փոխվի, բայց ասես գիտեք, իրավիճակա փոխվի, հաջողություն, հրաժարական տալիս գնում է, այդպես անում, եւ ոչ թե գիտեք, մի սովետական անեկդոտ կա, այս մի քիչ ավելի թեթևով վերջացնենք, հրեային հարցնում են, ասում են, դուք կուսակցական գծից տատանումներ ունեցել եք, ասում է, ոչ, ես տատանվել եմ կուսակցության գծի հետ միասին։ Հա, հիմա ստացվում է այս վիճակը, այսինքն ինքը տատանվում է ըստ իրավիճակի, պետք է արևմուտքին է սիրաշահում, պետք է պետք իր համար, այսինքն պետք է շանայի միջոցով ուզում է գնա Եվրոպա, որը հաստատ այդ ճանապարհը չի։ Պարոն Պապյան, շնորհակալ եմ։ Խնդրեմ։